Այդ Զարգո փոխնախագահ, սպասենք վերջին ընդդիմադիրն էլ լքի դահլիճը, նոր սկսեմ էլի ձեր թույլ տվությամբ։ Համոզեք, վերականգնեք ժամանակ, պարոն Ալեքսանյանը։ Շնորհակալություն։ Հա, վերջինը չլքեց, երկու հոգի ընդդիմադիր պատգամավոր, ամեն դեպքում դահլիճում մնացին, ողջունում եմ ճշմարտությունը լսելու ձեր քաջությունը։ Այնուամենայնիվ պիտի անդրադառնամ մյուս խմբակցության գործիչների խոսքին, ելի քաղաքացիներ։ Ձեզ նորից փորձում են ինչ-որ մի հնարովի մի բան ներկայացնել որպես իրականություն։ Մի պատգամավոր, նույնիսկ խմբակցության ղեկավար եկել այստեղ ասում է. «Տեսեք, մենք ինքնորոշումից ուր ենք հասել»։ Այդ ո՞ր ինքնորոշումից եք ուր հասել, հարգելի գործընկերներ։ 99 թվականին բանակցված ձեր կողմից, ձեր քաղաքական ուժի կողմից, մյուս խմբակցության լիդերի կողմից բանակցված ընդհանուր պետության ինքնորոշումից, որը իրենից ենթադրում էր, որ Ղարաբաղը պետք է Ադրբեջանի հետ կազմի ընդհանուր պետություն, փաստացի մտնի Ադրբեջանի կազմի մեջ, քննարկվել էր, որ Ղարաբաղի հայերը պիտի ունենան ադրբեջանական անձնագրեր հատուկ Լեռնային Ղարաբաղ նշումով, եւ քննարկվում էր, կարողա ամեն դեպքում երկխաղացի լինեն, նաեւ Հայաստանի քաղաքացիություն ստանան։ Դե հնարավոր չի։ Էդ էր այդ ինքնորոշումը։ Կամ այդ որ ասում է, ճանաչում եք Արցախը տանում մցնում եք Ադրբեջանի կազմի մեջ, հազար ներեղություն էլի։ Դուք, եթե Արցախը Ադրբեջանի կազմում չեք ճանաչում, այդ ո՞նց է գնում Ադրբեջանի նախագահին ասում, եղբայր, արի ես քեզ ՀՀ սուվերեն տարածք Մեղրին տամ, դու ինձ Արցախը դու։ Եթե չես ճանաչում, որ այդ Իրանն է, ո՞նց ես քո սուվերեն տարածքի հետ փոխանակում։ Մի ուրիշ հարց, ասում է ինքնորոշման իրավունքը, եթե համարում ես, որ Արցախը Ադրբեջանի կազմում չի, անկախացելը, ի՞նչ ես գնում Ալիևից թույլ տվություն հարցնում, ասում, արի դու էլ համաձայնի, որ Արցախում հանրաքվել լինի ինքնորոշման։ Կամ եթե ասում ես, արի Արցախում ինքնորոշման հանրաքվել լինի, ուրեմն ո՞ր է այդ պահին Արցախը։ Հազար ներեղություն, էլ։ Այս տրիվիալ հարցերը ձեզ թվում է մարդիկ իրանք իրանց չեն տալիս, ձեզ թվում է մարդիկ այս ամեն ինչի աբսուրդայնությունը չեն հասկանում ձեր խոսեցածի։ Ձեզ թվում է մարդիկ իրոք ինձ անիության թմբիրում են ու մտածում են, որ այ միջև 2018 թվականի ապրիլը իրականում հայ-հայ ռիսկան էր մնացել, որ հեսա ճանաչվում էր ամեն ինչ իդեալական էր լինում ընդհանրապես։ Դե չեն հիշում, թե ստեղից ինչ է ասել ձեր նախագահը օրեր առաջ ընդամեն հեղափոխությունից։ Հիասթափեցն եմ ձեզ, հիշում են։ Ու առհասարակ մի կարևոր ճշմարտություն կխնդրեմ, որ տարբեր քաղաքական գործիչներ իրենց ականջին օղանեն։ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, Հայաստանի Հանրապետության քաղաքացին ապուշ չի։ Մի փորձեք նրան վերաբերվել ինչպես ապուշի։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին շատ լավ հասկանում է, շատ լավ տրամաբանում է, ու այս հարցերը ինքը իրեն տալիս է։ Շնորհակալություն։